Հետևալի 26-ին տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը որոշում կայացրեց գերիշխող դիրքի չարաշահման համար 50 միլիոն դրամով տուգանել Coca-Cola Hellenic Bottling Armenia ընկերությանը։ Coca-Cola-ի դեմ վարչական վարույթը հարուցվել էր Germuk International Pepsi-Cola Bottler ընկերության կողմից ներկայացված բողոքի հիման վրա։ Այս ընկերությունը փոխկապակցված է հանրապետական պատգամավոր գործարար Աշոտ Արսենյանի հետ։ Արտակ Շաբոյանի ղեկավարած հանձնաժողովը գերիշխող դիրքի չարաշահում է համարել այն հանգամանքը, որ Coca-Cola-ն իր ֆիրմային սառնարաններն է տրամադրում տնտեսվարողներին ու արգելում, որ այդ սառնարաններում այլ ըմպելիքներ վաճառվեն։ Coca-Cola-ն իր հերթին դատի է տվել տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովին։ Տնտեսագետ Վագն Խաչատրյան ասում է, որ տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը պատվեր կատարող մարմին է։ Coca-Cola-ն հետաքրքիր թե Coca-Cola-ն ինչով է խանգարում, ասենք թվա դեպքում Pepsi-Cola-ին։ Դեֆ նույն իրավիճակում է հաստատ Pepsi-Cola-ն, ոչ մի ձևով չի տարբերվում իր աշխատանքային գործունեությամբ Coca-Cola-ից, այսինքն եթե դուք հիմա այցելեք Վայոց մարզ եւ փորձեն այնտեղ Coca-Cola խմել, ձեզ կասեմ, որ Coca-Cola-ը այստեղ չի վաճառվում, որտեղ այդտեղ կա Germuk խումբ, որը անմիջապես կապ ունի Pepsi-Cola-ի հետ։ Հետաքրքրական է, որ Շաբոյանի ղեկավարած հանձնաժողովը խախտումներ չի գտնում այնպիսի մենաշնորային ոլորտներում, ինչպիսին շաքարի, բենզինի, արևադարձային մրգերի ներկրումն է։ Փոխարենը խախտում է գտնում մի շուկայում, որտեղ մրցակցություն կա։ Վագն Խաչատրյանը հակամրցակցային գործողություն չի տեսնում, երբ ընկերությունը իր սառնարանները տրամադրելով թույլ չի տալիս այլ արտադրանք պահել դրանց մեջ։ Հիմա հարցը ես այդ կերպ եմ դնում. արդյոք մնացած, ասենք նույն Coca-Cola, Pepsi-Cola-ի դեպքում այդպես է թե ոչ։ Ասենք Pepsi-Cola-ն, երբ որ ինքը իր գործունեությունն է ծավալում, ինքը այդպիսի պայմաններ չի դնում, թե ոչ։ Ես գիտեմ, որ հաստատ դնում է։ Coca-Cola-ի դեպքում ես որպես սովորական սպառող այդ ամենօր առնչվում եմ դրա հետ, որովհետև ես մտնում եմ մի սրճարան, ասում եմ ինձ Coca-Cola տվեք, ասում են չկա Coca-Cola, այստեղ միայն Pepsi-Cola է։ Ես ուրիշ քայր եմ անում, ես իմ Coca-Cola-ն վերցնում, տանում եմ այդտեղ։ Ինձ ոչինչ չեն կարողանալ։ Ես ցուցադրական այդ քայլն անում եմ, որով պաշտպանում եմ իմ իրավունքը։ Տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի նախագահ Արտակ Շաբոյանը բնական է համարում, որ Coca-Cola-ն չի համաձայնել իրենց որոշմանը։ Հատկապես խոշոր ընկերությունների դեպքում հանձնաժողովի կողմից կայացող որոշումները մեծ վնաս են հասցնում նրանց հեղինակությանը, եւ դա բնական երևույթ է այս ոլորտում։ Այս ընկերությունը խոշոր մասնաճաշին ունի շուկայում Coca-Cola-ն, բավականին մեծ իր քշերը, եւ հանձնաժողովը ուսումնասիրություն է կատարել եւ մեծացավալ ուսումնասիրություն է կատարել, որի արդյունքում տեսել է, որ այո, ընկերությունը հակամրցակցային գործողությունները իրականացնում։ Coca-Cola-ն Հայաստանում գործունեությունը սկսել է 1995 թվականին։ Այս ընկերությունում աշխատում է 330 հոգի։ 2015-ին 1000 խոշոր հարկատունների ցանկում այն 27-րդն է մոտ 4 միլիարդ դրամ վճարած հարկերով։ Germuk International Pepsi-Cola Bottler-ը 1000 խոշոր հարկատունների ցուցակում 128-րդն է եւ վճարել է մոտ 4 անգամ քիչ հարկ։